Փետրվարի 11-ին ժամը 1:58-ին ահազանգ է ստացվել, որ հրդեհ է բռնկվել Գյումրու Կարեգին Նժդեհ փողոցի կիսապնակեցված հանրակացարանում։ Դեպքի վայրը մեկնել երկու մարտական հաշվարկ։ Հրդեհը մեկուսացվել է ժամը 3-ին, մարվել 3:14-ին։ Այրվել է Կարեգին Նժդեհի 7 հասցեում գտնվող կիսակառույց հանրակացարանի 4-րդ հարկիչ պնակեցված սենյակներից մեկը՝ գույքով, կենցաղային իրեր եւ աղբ։ Մենք քնած ենք հիշել ժամը 2-ից։ Ուրեմն երկու տղայ, սեղ ապրող տղաներից են, հիմի 60-ով են ապրում։ Անցնելու սինեղը այն կոմով, մայթով։ Եթե տեսել են, որ 4 հարկից կրակ է հետնում, փոցային։ Եկան մեր դռները զարգին, սա ինչ է պարկ է, սա վերևը պաժարի։ Էլեք, էլանք, ժամը 2-ից գեսից հելել էինք, ջուրը սպես աբոկներով, մինչև ջուրը քաշել են, քար ժամը 7 առավոտվա, ոչ քնել, ոչ հանգստանալ։ Գիշերը ժամը 1:58-ի սահմաններում, ուրեմն քաղաքացի Գրիգորյանից ահազանգենք ստացել, որ Կարեգին Նժդեհի 7 հասցեում շենքում, ուրեմն կա հրդեհ է բռնկվել։ Նու անմիջապես բնականաձևով 1 րոպե անց ուրեմն Գյումրի շրջակայական ջոկատես 1 մարտական հաշվարկ է մտնում դեպի դեպքի վայր, որտեղ պարզվում է, որ 4-րդ հարկում է այդ շենքը, Նժդեհ Կարեգին Նժդեհի 7 շենքը, ինքը վաղուց 4-րդ աստիճանի վտարերության շենք է։ Այնտեղ մարդիկ են ապրում, որոնք որ բացարձակապես չպետք է ապրեն, բազմիցս եղել են դեպքեր եւ այդ շենքի քանդված փլուզումներ եւ այլն, եւ այդ մարդկանց միշտ աշխատել են դուրս բերել, մարդիկ միջև մի դուրս եկած չեն։ 4-րդ հարկում ուրեմն կուտակված աղբ է եղել, գույք է եղել տարբեր տեսակի, որը բռնկվել ինչ-ինչ պատճառներով ասել չեմ կարող, բռնկվել է եւ մոտ 70 քառակուսի մետր տարածք ուրեմն բռնկված է հրդեհ։ Տղաները ուրեմն ձեռնամուխ են եկել հրդեհ շիշման աշխատանքներին, ժամը 3-ի սահմաններում ուրեմն մեկուսացում է տեղ ունեցել, մեկուսացում են տվել եւ 3:14 սահմաններում ամբողջապես հանգեցվել է հրդեհը։ Զոհեր, վիրավորներ բացարձակապես չկան։